Բջակուրի զային դենթենը, որի վրա հիրախային ազդում են ալկիլացնող հակաուղուցկային դեղամիջոցները։ ԵՊՀ գիտաշխատողները հակակաղցկեղային երկու հայտնի դեղամիջոցների՝ ցիսպլատինի ու բլեոմիցինի արդյունավետությունը բարձրացնելու համար մի նոր հետազոտություն են սկսել։ Այս դեղերը բժշկությանը հայտնի են ուռուցքային հիվանդությունների ժամանակ ամենաշատ նշանակվողն են, բայց երկուսի համատեղ կիրառումը դեռ հետազոտված չէ։ Պետք է աշխատենք այնպիսի համակցություններ դեղերի ներդնենք, որոնք թիրախային ոչնչացնեն ուղուցկային բջիջները և հնարավորինս խնայեն առողջ բջիջներին։ Այդ տեսանկյունից ցիսպլատինն ու բլեոմիցին համադրությունը ամենևին ուսումնասիրված չի։ Սովորաբար դեղամիջոցները թիրախային չեն ազդում, կուտակվում են նաև առողջ բջիջներում ու հյուսվածքներում, առաջացնելով երկրորդային ազդեցություն, վնասում են լսողական նյարդը, երիկամները։ Այս հետազոտությամբ փորձելու են բուժման արդյունավետությունը բարձրացնել, առողջ բջիջները չվնասող մեխանիզմները բացահայտել, նաև նվազեցնել ցիտոտոքսիկ նյութերի կողմնակի ազդեցությունը։ Ուսումնասիրում ենք այդ դեղերը ինչ ազդեցություն են ունենում առնետների լյարդի և ուրցագեղձի բջակորիզներում, առողջ հյուսվածքներում, և փորձում ենք գտնել այն նվազագույն չափաբաժինը տվյալ դեղերի կիրառման համար, որը հնարավորինս քիչ կուտակում կապահովի այդ առողջ հյուսվածքներում և հնարավորինս շատ արդյունավետություն կցուցաբերի։ Օնկոլոգիական հիվանդությունների ժամանակ բժիշկները դեղերով փորձում են ԴՆԹ-ն վնասել ուռուցքային բջիջներին ճնշել, բայց օրգանիզմը դիմադրելով հաճախ վերականգնում է այդ վնասվածքը։ Այստեղ զուգահեռ հետազոտելու են նաև այն ֆերմենտը, որը վերականգնում է ԴՆԹ-ի վնասվածքը։ Մեր հետազոտությունը կտա իմացություն։ Մենք կհասկանանք համենայն դեպս այն, ինչ չի կարելի անել, որը խիստ կարևոր, եթե դու գործ ունես ծանր հիվանդ մարդկանց հետ և նրանց լրացուցիչ տառապանքներից զերծ պահելու համար։ 3 տարվա հետազոտության համար գիտության կոմիտեից 12 միլիոն դրամ են ստացել, ուսումնասիրությունը մի քանի ամիս առաջ են սկսել, որոշ արդյունքներ արդեն ունեն։ Տարբերություններ նկատել ենք, նույնիսկ եւ տարիքային առնետների, հա, տարիքային տարբեր խմբերում տարբեր ազդեցություններ եղել, նաեւ կախված սեռից արուներ եւ եկերի մոտ տարբեր ազդեցություններ են գրանցել։ Հետազոտությունը նորագույն մեթոդներով են իրականացնում։ Գործակցում են մոլեկուլային ֆիզիկայի ամբիոնի գիտաշխատողների ու Տեխասի գիտահետազոտական ինստիտուտի հետ։ Վստահ են, համակցված թերապիայի արդյունքում հնարավոր կլինի քաղցկեղի բուժման արդյունավետ սխեմաներ մշակել։ Քրիստինե Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։